Jeg var spesielt introduksjon. Hvordan er det en vurdering som tatt kommer til å huske av at tallene vil ha dalt sier at han har svært? Tallene hans påver vil ha dalt svært har gjort ting? Men jeg så at han har det en glinn og blikk han har tar vår og som er i år innak i matsang vår. Inch vår massnagitutioner vår og da så vant vomen gjør det vanlig på at han har malt saran om ketanken han ksanazari tar ur hisun hazar. Դրամով ավելի մենք նաև պատկերացնում ենք մոնումենտի դղյակները, որոնք շարունակում են մնալ ութից կախված։ Ոչ մեկ չգիտի այդ թալանով էր գնված թե չէ այդ պետական մարմիններում, բայց սաղ ժողովուրդը գիտի, որ նախկին պետական աշխատողներ են եղել եւ բնականաբար ինչ որտեղ չարաշահումներ առած կլինեն հաստատ միանգամից հարստանալու մեջ, այն էլ Հայաստանում արդարություն չէ կարող լինել այն էլ պետական պաշտոնյաների համար։ Հովիկ Աբրամյանի դղյակը վաճառվում են $5 միլիոն, գնորդը այն նույն մարդն է, ով պետությունից վարկավորման միջոցով գնում է նաև Golden Palace հյուրանոցը Ծաղկաձորի, դեռ մի բան էլ, այդ հյուրանոցը այսօր աշխատելու է միջազգային բրենդներից մեկի համար, այսինքն դառնալու է միջազգային հյուրանոցի մասնաճյուղ Ծաղկաձորում։ Մարդիկ, ովքեր որ նոր իշխանության ժամանակահատվածում եկել են, աչքի են ընկել, գնում են հյուրանոցներ, գնում են $5 միլիոն առանձնատներ, ուրեմն ժողովրդից թալանված փողերով սարքված առանձնատները, որի մասին հայտարարել է հենց վարչապետը, վաճառում են, ու այդ փողը չի գնում պետական բյուջե, այդ փողը գնում է Հովիկ Աբրահամյանին, ու ոչ մեկ չի ասում Հովիկ Աբրահամյանի նախ որտեղից այդքան փող որ գնել է այդ առանձնատունը, եւ հետո էլ որտեղից այդքան փող տվյալ երիտասարդին, ով որ գնել է Հովիկ Աբրահամյանի առանձնատունը հենց Հովիկ Աբրահամյանից։ Հովիկ Աբրահամյանի եղբորը, մենք հիշում ենք, որ պետք է նստեցնեին նրա մեղավորությունը, ճանաչվել էր, նա համաներմամբ ազատ արձակվեց, այսինքն այն մարդիկ, ովքեր որ խոստացել էին ժողովրդին մեծ փողերով թալանածը վերադարձնեին պետական բյուջե ու դա ծառայեցվեր ժողովրդի կարիքները թեթևացնելու համար, այսօր կան քաղաքներ, որտեղ գոյություն չունի ճանապարհ ասվածը, այսօր կան գյուղեր, որտեղ մարդիկ, գյուղացիներ չունեն հնարավորություն իրենց հողերը մշակելու եւ դրանք տարիների ընթացքում դառնում են վայրի եւ այլևս ոչ պիտանի։ Պետությունը փոխանակ մտածի երկրում բարի գործեր իրականացնելու մասին, իրենք անգամ չեն կարողանում դուրս գալ իրենց խոստումների տակից։ Իհարկե հասկանում ենք, խոստում են տվել, հոգրակը չեն ընկել, բայց նաեւ կարելի հասկանալ, որ իրականում այնպես չէ, որ իրենց տված խոստումները անհնարին էր կատարել, թող չնստեն ոչ մեկ, թող Հովիկ Աբրամյանը չնստի, թող մնացածները, ովքեր որ մեղադրվում են մոնումենտում դղյակներ ունենալու մեջ, թող չնստեն, թող վերեն փողը տան պետությանը, բայց այսօր իշխանությունը ասում է, փողը արդեն պետք չի ոնց որ իրենց, կամ էլ պահել են շահարկումների համար, որ հենց երկրում իրավիճակը լարվի, ասեն, տեսեք Հովիկ Աբրամյանի դատում ենք, Հովիկ Աբրամյանի նախ արդեն պարզ դարձավ, որ ոչ մեկ չի կարա դատի, ու Հովիկ Աբրահամյանի անվան շուրջ պտտված այս ինֆորմացիաները դղյակ ապօրինի էր եւ այլն, չեն ապացուցել ուրեմն Հովիկ Աբրահամյանը կարող է հանգիստ ասի, որ ինքը անմեղա, եկել ներկաներն են իրեն վարկաբեկել, մի բան էլ կարա դատի տա այն մարդկանց, ովքեր որ կասկածում են իր հարստության մաքուր աղբյուրների վրա։ Սա է այսօրվա ամբողջ իրականություն, եւ մենք տեսնում ենք, թե ինչպես է ժողովուրդը շարունակում ապրել աղքատ, պատերազմից հետո շատ տխուր եւ կոտրված։ Եվ այսպես ուշադրություն հրատատեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ։ Հայաստանի ներսում կատարվող իրավիճակը սկսել է դառնալ ավելի սարսափելի եւ վտանգավոր ժողովրդի եւ բնակչության համար։ Հայ ժողովուրդը այս ընթացքում ապրում է իր ամենասարսափելի եւ ծանրագույն ժամանակաշրջանը երևի թե, որովհետեւ Լեռնային Ղարաբաղի պարտությունը չէր, որ միայն ցավեցրեց հայ ժողովրդին, տնտեսական անկում ժողովուրդը, որը դարձել էր հեղափոխության ժամանակ այդ սիրո եւ հանդուրժողականության մթնոլորտի ֆոնին, այսօր ինչքան վերադարձել են, դրա կրկնակին ուղղակի փախնում են Հայաստանից։ Ռուսաստանում, եթե այդ պատերազմը չլիներ, ավելի շատ մարդ կգնար Հայաստանից դեպի Ռուսաստան, հիմա ուղղակի սպասում են տեսնել Ռուսաստանում ինչ է կատարվում եւ ինչու են ուզում նախ Հայաստանից փախչել։ Հայաստանում տնտեսական վիճակը սարսափելի է, գնաճը ուղղակի աննկարագրելի է, ցանկացած մարդ ով ուր ապրում
Հայաստանում ինքը գիտի, որ ամեն ինչ թանկացել է երբեք չի իջնելու նպատակով։ Գները բարձրացրել են, բայց դա երբեք չի իջնելու, եթե ավելի չբարձրանա։ Սա է արձանագրված, որ մարդկանց սոցիալական վիճակը ծայրահեղ ծանր է, և այսօր մենք պետք է մտածենք հենց սրա մասին։ Ղարաբաղի պատերազմից հետո երկիրը գտնվում է շատ ծանր փուլում, պատերազմ ենք անցել և դա էլ իր հետևանքները ունի, և հետո պետք է արձանագրենք ռուս-ուկրաինական պատերազմը, որը ևս իր ազդեցությունն է թողնում։ Ու այսօր նաև պետք է հասկանանք, որ թե իշխանությունը, թե ընդդիմությունը իրենք չունեն այլ շանս, քան Ղարաբաղի հարցի լուծումը Ռուսաստանի ձևով կազմակերպելը։ Եթե կանգնեն, ասեն, թող ռուսները գնան իրենց գործերով, մենք Ադրբեջանի հետ կբանակցենք, ռուսները էլի գնալու են իրենց գործերով, բայց դու Ադրբեջանի հետ չես բանակցելու։ Եթե Ադրբեջանի հետ դու բանակցես ու այնպես ստացվի, որ ադրբեջանական կողմը ասի, որ ոչ, ձեր առաջարկները ձեզ պահեք, շարժվելու ենք մեր առաջարկներով, դու էլ ասես, որ ոչ, ձեր առաջարկներով էլ չենք շարժվելու, այստեղ ուրեմն սկսվեց նոր պատերազմ, ու էլ ոչ Ռուսաստանը, ոչ էլ Եվրոպան քեզ չեն օգնելու։ Դրա համար պետք է քո գլուխը կախ, դու շարժվես այնպես, ինչպես որ քեզ թելադրում են աշխարհը, բայց եթե հնարավոր է, որ մենք թելադրենք ամբողջ աշխարհին, սա արդեն կլինի այլ տարբերակ լուծման, այդ ժամանակ լեռնային Ղարաբաղն էլ Բաքուն էլ հետը կվերցնենք, բայց միայն այն դեպքում, որ մենք լինեինք զոր պետություն, որը կկարողանար աշխարհում իրենը թելադրեր և աշխարհի գերտերությունները հաշվի նստեին այդ պետությանը։ Ցավոք սրտի մենք այդպիսի պետություն չենք, և այսօրվա իշխանությունը եթե հեռանա ու գա նոր ուժ, այդ նոր ուժից ոչ մեկս չենք սպասելու, որ ինքը գա ու Ղարաբաղի խնդիրը այնպես լուծի, որ ամբողջ տարածքները հետ վերադարձնեն կամ ավելի լավ տարբերակ լինի։ Տարբերակները Նիկոլից կամ Սերժից կամ Ռոբերտ Քոչարյանից չեն, տարբերակները դեռևս ՄԱԿ-ի ընդունած բանաձևերով, նախկին քարտեզներով, այդպես հավաքագրված և ռուսական կողմի առաջարկներով մեզ հասցրված կան, բոլորս էլ գիտենք այդ տարբերակների մասին։ Հիմա այն է, որ միայն խոսում ենք, կորցրեցինք տարածքներ, չկորցրեցինք տարածքներ, ուղղակի չկարողացանք ավելի երկար այդ տարածքները պահել, սա մեծ տարբերություն է։ Տարածքներ կկորցնեինք այն ժամանակ, երբ է տարածքները ամբողջ աշխարհը ճանաչած լիներ Հայաստանի տարածք, ու Ադրբեջանը հարձակվեր Հայաստանի տարածքի վրա, այլ ոչ թե Ղարաբաղի։ Տարբերությունը այն է, որ այսօր ոչ մի պետություն չի կանգնում ասում Ղարաբաղը հայկական է, իրենք ասում են Ղարաբաղը ադրբեջանական է, բայց մենք պետք է ամբողջ աշխարհին ստիպենք, որ այդ աշխարհը հասկանա, որ Ղարաբաղը ոչ Հայաստանինն է, ոչ էլ Ադրբեջանինը։ Ղարաբաղը Ղարաբաղցունն է, Ղարաբաղում ապրող հայ բնակչությանն է, որոնց նկատմամբ Ադրբեջանը կիրառել է անթույլատրելի զենքեր, ու դուք չեք պատժել Ադրբեջանին։